Առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքագետ Արամ Թերզյանը։ Մեր զրուցակիցի հետ կվերլուծենք ապրիլյան պատերազմի պատճառները, կանադառնանք այսօր Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին, գլոբալ զարգացումներին և այդ զարգացումների ազդեցությանը հակամարտության վրա։ Պարոն Թերզյան, որքանով է այսօր փոխվել իրավիճակը նախ ապրիլյան իրադրության հետ համեմատած, հաշվի առնելով վերջին զարգացումները տարածաշրջանում, ներքին անկայունությունները Թուրքիայում, Հայաստանում, Ադրբեջանի ներքին խնդիրները, Ռուսաստանի ակտիվացումները տարածաշրջանում, ռուս-թուրքական հարաբերություններում դրական միտումները, Իրանի ակտիվացումը և Իրանի հետ Ռուսաստանի համագործակցության ձգտումները, ընդհանուր սա, որ ինչպես է ազդում Ղարաբաղյան հակամարտության վրա։ Ապրիլյան և հետապրիլյան զարգացումները հերթական անգամ ցույց տվեցին, որ համաշխարհային աշխարհակահաղական և աշխարհատնտեսական գործընթացները մեծապես պրոյեկտվում են մեր տարածաշրջանում և ազդում քաղաքական կլիմայի վրա։ Այս համատեքստում կուզեի առանձնացնել երեք հիմնական զարգացում, գործընթաց, որոնք էապես ազդեցին նաև ներկայիս իրադրության ձևավորման վրա։ Դրանք են թերևս նավթի միջազգային գների անկումը, ինչը Ադրբեջանում առաջ բերեց սոցիալ-տնտեսական էական խնդիրներ և ըստ երևույթին նաև որոշակի օրեն պայմանավորեց Ադրբեջանի ագրեսիվ վարքագիծը Հայաստանի նկատմամբ, իդեմս ապրիլի սկզբին սանձազերծված պատերազմի։ Երկրորդ գործոնը, որին կուզեի առանձնանալ, դա ուկրաինական ճգնաժամի արդյունքում Ռուսաստան արևմուտք հակադրության ավելի խորացումը և մասնավորապես սիրական ճգնաժամի թեժացումը, ինչև մասնավորապես տվյալ դեպքում արտացոլվեց ռուս-թուրքական հարաբերություններին էական խնդիրների հետ ռուս-թուրքական հարաբերություններում։ Ինչպես սա ազդեց առհասարակ այս գործընթացներն, ինչպես ազդեցին ռեգիոնալ խնդիրների վրա։ Պետք է նշել, որ առաջին հետևությունը, որը կարելի է անել ապրիլյան գործընթացից կապված Ղարաբաղյան հակամարտության հետ, դա այն եզրակացությունն է, որ սինե Ադրբեջանի այն հռետորությունը, որ ինքը կարող է ռազմական ճանապարհով հաշված օրերի ընթացքում այսպես չակերտավոր վերականգնել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և զավթել բոլոր հողերը։ Պատերազմը ցույց տվեց, որ որքան էլ այդ հարցը շահարկվի, որ Հայաստանը կորցրել է տարածքներ, ունեցել է տարածքային կորուստներ, մի բան պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանը օգտագործելով մոտավորապես 2 բրիգադ և համալրված հատուկ նշանակության ուժերով, ընդամենը իրականացրել է 1 վաշտի առաջադրանք, այսինքն տրված մեկնարկային առաջադրանքը մեր հետավելուցության արդյունքում իհայտ եկած, որ հասնել մինչև Մարտակերտ և Ջաբրայելի խորքերը չի իրականացվել։ Եվ սա ըստ երևույթին այս հակամարտությունը, պատերազմական իրավիճակը տեղափոխել է ավելի կուլիսային հարթություն, ինչով էլ պայմանավորված են մի շարք զարգացումներ կապված և վերջին շրջանում ակտիվացած ռուս-ադրբեջանական, նաև արդեն եռակում ռուս-իրանական, ադրբեջանական նոր ձևաչափի մեկնարկով, և այդ հարթությունում կարևորագույն հարցերից մեկը նաև մասնավորապես ռուս-ադրբեջանական դա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման սենյակներն են։ ԱՄՆ-ի Ֆրանսիայի ջանքերը ամենքեպ նաև որոշակի միջնորդական գործունեություն իրականացնել և մասնակցել հակամարտության կարգավորմանը որոշակի սցենարներով։ Եվ իհարկե ներկայումս գործընթացի վրա էապես ազդում է մասնավորապես ռուս-թուրքական հարաբերություններում դրսևորված մերձեցման որոշակի միտումները, որոնք ընդհանուր առմամբ թվացալ որոշակիորեն լարվածությունը նվազեցնում են, սակայն ինչը ցույց տալիս ռուս-ադրբեջանական, իրանական այս երակում ձևաչափը։ Ակնհայտ է, որ և Ռուսաստանի, և Իրանի համար տարածաշրջանում Թուրքիայի դիրքերի նվազեցումը և Թուրքիայի ազդեցության կրճատումը ունի սկզբունքային կարևորություն։ Այդ դեպքում ինչ է Ռուսաստանը նաև խորացնում հարաբերությունները Թուրքիայի հետ։ Այստեղ ցանկացած դերակատար գործընթացում ներգրավված հետապնդում է որոշակի շահեր և շահերի որոշակի մասի համադրման արդյունքում ստացվում են որոշակի գործընթացներ։ Հիմա ընդհանուր շահ է և
Ռուսաստանի եւ Իրանի համար նվազեցնել տարածաշրջանում Թուրքիայի ազդեցությունը։ Ադրբեջանի համար կարևոր շահ է Ռուսաստանի եւ Իրանի հետ մերձենալով Բրյուսելին, պաշտոնական Բրյուսելին, Եվրամիությանը եւ Վաշինգտոնի միացյալ նահանգներին որոշակի հաղորդագրություն առաքել առայն, որ եթե նրանք ավելի արտոնյալ գործընկերության պայմաններ չառաջադրեն Ադրբեջանին, եթե ավելի ակտիվորեն չներգրավեն Ղարաբաղյան հակամարտության ադրբեջանակենտրոն կառավարմանը, ապա ինքը հայացքը կուղի Ռուսաստանի եւ Իրանի կողմը, այսինքն ատլանտիզմից անցում կկատարի դեպի եվրասիական, ավելի եվրասիական ուղղությանը Ռուսաստանի ղեկավարությամբ։ Եվ իրապես ներկայումս Ադրբեջանը եւ սիրիական ճգնաժամի խորացման համատեքստում եւ ուկրաինական ճգնաժամի թեժացման կոնտեքստում Ռուսաստանի համար ձեռք է բերել մեծ կարեւորություն։ Թեկուս մի հանգամանք նշեմ, որ Ռուսաստանը ստերևութին օգտագործելով Ադրբեջանի օթուժ եւ Կասպիս ծովի Ադրբեջանի հատվածը կարողանում էր հարված հասցնել իսլամիստերին, եւ Ադրբեջանը օգտվելով այս պատե առիթից, որ ստերևութին ուժային կենտրոնների շահերի կոնֆլիկտային բախումը ստեղծում է սեփական օրակարգ առաջ մղելու հնարավորություն, փորձում է դա կապել Ղարաբաղյան հակամարտությունում իրեն շահավետ առաջընթացի ապահովման հետ։ Եվ կարծում եմ տրամաբանական է ենթադրել, որ ապրիլյան պատերազմը, ես չեմ ուզում ասել ապրիլյան պատերազմ, միգուցե սխալ եզրույթ են տված, քանի պատերազմը չի ավարտվել, բայց ապրիլյան իրադարձությունները դա չէր կարող լինել առանց Ռուսաստանի հետ համաձայնության։ Ռուս-ադրբեջանական համաձայնության նախապես։ Քանի որ հակառակ դեպքում հաշվի առնելով այդ ժամանակ տարածաշրջանում ստեղծած բևեռացման միտումները ռուս-թուրքական հարաբերությունների այսպես լարվածության խորացումը, դա կարող էր բերել ավելի լայնամասշտաբ պատերազմի, եթե դա չլիներ նախապես համաձայնեցված եւ հստակ սահմաններ ունեցող որոշակի ծրագիր, որ այսինքն մենք պետք է օգտագործենք այսքան զինուշ, այսքան տեխնիկա, հետապնդելով այս նպատակները։ Եվ դա մեզ հուշում է նաև Ռուսաստանի Դաշնության ոմանք ասում են ուշացած արձագանք, ես կասեի թույլ եւ ոչ համոզիչ արձագանքը։ Այսինքն նրանք այնուամենայնիվ թողեցին, որ Ադրբեջանը որոշակի ժամանակահատված փորձի ռազմական ճանապարհով ինչ-ինչ խնդիրներ լուծի եւ հակամարտությունը տեղափոխվի այլ հարթություն։ Մի բան պետք է հաշվի առնենք, որ ցանկացած պատերազմ դա ուժային հավասարակշռության փոփոխություն է եւ բեկում։ Հիմա ըստ երևույթին սա կարող է լինել նաեւ այնպիսի բեկում, որը ռուս-ադրբեջանական հարաբերություններում շահավետ լինի Ռուսաստանի Դաշնության համար։ Ընդունենք, ներկայումս ակտիվորեն քննարկում է Ռուսաստանը բոլոր ջանքերը գործադրում է, որ Եվրասիական միությունը հնարավորինս ընդլայնի եւ քանակական առումով, եւ նաեւ իրականացնի Եվրասիական տարածաշրջանի ռուսաստանակենտրոն համախմբում։ Այս առումով եւ Իրանը եւ Ադրբեջանը ունեն մեծ կարեւորություն։ Հիմա փորձում եմ մի կողմից հասկանալ, որքանով է իրատեսական այդ երկրների անդամակցությունը Եվրասիական միություն, եւ եթե նման հնարավորություն կարճաժամկետ հեռանեկարում չլինի, ապա ինչպես այդ երկրների հետ թեկուս նոր ձևաչափով հարաբերությունները ավելի սերտացնել, հասցնել ռազմավարական գործակցության, ավելի ռազմավարական գործակցության մակարդակի, քանի որ Ադրբեջանի հետ արդեն իսկ նրանք համարվում են ռազմավարական, սերտացնել դրանք, այո, մի կողմից հետապնդելով մի շարք փոխկապված նպատակներ։ Դա եւ արեմուտքի դեմ է ուղված, դա եւ ինչ որ առումով Թուրքիայի դեմ է ուղված, Թուրքիայի ազդեցության նվազեցման եւ Ադրբեջանի Թուրքիայից կախվածության օգտացման առումով, Ղարաբաղյան հակամարտությունում Ռուսաստանի դիրքերի ավելի ամրապնդման եւ մյուս ուժերի բացառման։ Փաստացի ներկայումս Ռուսաստանի ջանքերն ուղված են ԵԱՀԿ Մինսկի խմբին զուգահեռ նոր երաչափ ձևաչափի արմատավորմանը Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, երբ որ բոլոր կարևոր հարցերը արդեն լուծվեն այդ հարցումը, եւ այս թվացալ խաղարարական գործողությունները հենց այդ նպատակն են ցույց տալ, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը այդքան էլ կենսունակ չէ, եւ այնուամենայնիվ բոլոր հարցերը կամ այդ խմբում ամենա կենսունակ ֆունկցիոնալ դերակատարը դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Ինչու է Ռուսաստանի նախագահը ամեն անգամ ասում, որ իրենց գործողությունները համաձայնեսում են ԵԱՀԿ Մինսկի խմբի մյուս համանախագահող պետությունների դիրքորոշումների հետ։
դասու դիվանագիտական այդ բնական է որ ՀՀԿ Միսկի խմբի բոլոր համանախագաները պետք է ողջ ունեն խաղաղասիրական ցանկացած նախաձեռնություն քանի որ Ռուսաստանի նախաձեռնությունը ոչ այլ ինչ էր քան ըստ երևույթին իրավիճակի լարվածության թույլատման եւ խաղաղության ամրապնդման ջանք եւ այդ առումով բնական է որ նրանք դա պետք է ողջ ունեն բայց ակնհայտ է որ արդեն գործընթացը փաստացի Ռուսաստանի կողմից փորձեր արվում տեղափոխել երաչափ գործակցության հարթություն։ Պարոն Թերեզյան, եթե փորձեմ եզրակացություն անել ձեր ասացից, դուք նկատի ունեք, որ Ռուսաստանը հետապնդել է նաև որոշակի ծրագրեր քաղաքական, հրահրելով Ադրբեջանին պատերազմի եւ այսօր էլ հետապնդում այդ ծրագրերի իրականացումը փորձելով սեփական խաղալ Մինսկի խմբի ներսում կամ Ղարաբաղյան կարգավորման գործընթացում որն է ռազմավարական գլխավոր նպատակը այստեղ Ադրբեջանի ներգրավել եվրասիական ինտեգրման մեջ այսպիսի կարծիք կա խաղապահներ տեղակայել Ղարաբաղյան հակամարտության գոտում որն է գլխավոր նպատակը Նպատակները շատ են առաջնայինը բացառել երրորդ ուժի ակտիվ ներգրավվածությունը Ղարաբաղյան հակամարտությունում խնդիրը ամբողջությամբ տեղափոխել ռուսաստանակենտրոն հարթություն եւ հատկապես անդրադառնալով ռուսաստանի հետապնդած ծրագրերին պետք է նշել որ ռուսաստան արևմուտք հարաբերությունների հակամարտային միտումները հաշվի առնելով ռուսաստանը փաստացի եվրասիական միության միջոցով փորձում է հնարավորինս իր ազդեցությունը դայնել եվրասիական առավել լայն եվրասիական տարածաշրջանում եւ այս առումով ադրբեջանը ունի կարևոր նշանակություն եւ ադրբեջանը եւ ինչպես նշեցի նաեւ իրանը իսկ ադրբեջանի հետ որոշակի համաձայնության հասնելը իր ծրագրերի իրականացման շրջանակներում ենթադրում է նաեւ փոխադարձ որոշակի զիջումներ զիջումներ ասեմ կամ փոխադարձ այլ ենթածրագրերի իրականացում մենք կարող ենք Ղարաբաղյան հակամարտության էսկալացիան դնել հենց այդ համատեքստում այդ գործընթացների գլոբալ գործընթացների դիտելով որպես դրանց մասնակի այսպես լոկալ դրսևորում թե ինչպես Ռուսաստան արևմուտք փոխհարաբերությունները դրանից ածածվող Ռուսաստան-Թուրքիա փոխհարաբերությունների լարվածությունը վերեց Ղարաբաղյան հակամարտությունում նոր զարգացումների եւ ինչն էլ իր հերթին վերեց նոր գործընթացների եւ ներկայումս մենք արդեն տեսնում ենք ինտենսիվ գործընթացներ տարածաշրջանում ուժային այլ կենտրոնների դերակատարների ակտիվացում, ինչպես նշեցիք, Իրանի հետ կապված, վերջերս հայտնի է, որ տեղի ունեցավ Երակոմ հանդիպում, որը բոլոր Ռուսաստան, Ադրբեջան, Իրան, որը բոլոր կողմերը փաստացի որակեցին որպես նոր փուլի մեկնարկ, որոշ փորձագետներ նույնիսկ դա համարեցին պատմական։ Իրանի նախագահը դա նախև առաջ կապեց հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի ստեղծման հետ։ Նոր միջանցքի, որը պետք է կողմերի փոխհարաբերությունները տեղափոխի այլ հարթություն։ Այստեղ ցավալին մեզ համար այն է, որ փաստացի այդ միջանցքի առարկայական հարթություն տեղափոխվելով գործնականում նվազագույնի է հասցվում Իրան-Հայաստան երկաթգծի կառուցման հնարավորությունը, որը եւ ավելի ծախսատար է եւ ավելի մեծ ջանքեր է պահանջում։ Եվ ստեղծված իրավիճակում կա մեկ այլ մտահոգիչ տենդենս, որ փաստացի Իրան, Ադրբեջան, Ռուսաստան առանցքի ձևավորումը ենթադրում է նաև որոշակի քաղաքական հարցերի վերաբերյալ համաձայնեցված դիրքորոշումների որդեգրում։ Իհարկե, չի կարելի սրանից ենթադրել, որ Իրանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում իր քաղաքականության մեջ փոփոխություն կմտցնի։ Իրանի ջանքերը միշտ ուղված են եղել ստատուս քվոյի հնարավորինս պահպանմանը։ Այսինքն Իրանի մոտեցումը հետևյալն է, որ պետք է այս հակամարտությունը լուծվի բացառապես տարածաշրջանային երկրների մասնակցությամբ 3 գումարած 3 ձևաչափով հարավ-կովկասյան երկրներ գումարած Ռուսաստան-Թուրքիա Իրան գլխավորը բացառել արևմուտքի ներգրավվածությունը խաղաղապահների տեղակայումը այս տարածաշրջանում եւ հաշվի առնելով որ կարգավորման սցենարները ներկայումս այնքան էլ շատ չեն նա փորձել հնարավորինս պահպանել արկա իրավիճակը բայց իհարկե չի բացառվում որ Հայաստանի վրա դրվող որոշակի ճնշումները տարածքների հանձման վերաբերյալ ինչը վերջերս շատ է շրջանառվում տարբեր փորձագիտական շրջանակներում կարող է ստանալ նաև Իրանի հավանությունը հաշվի առնելով Իրան-Ադրբեջան հարաբերությունների էապես ստացումը եթե մենք հետևենք զարգացումներին
քանի սուտ փոխայցերի մակարդակով, հա, Իրան, Ադրբեջան, կտեսնենք, որ էապես հայ-իրանական հարաբերությունները հետ են մնում իրան-ադրբեջանական հարաբերություններից։ Այստեղ մեծ բաց կա լրացնելու։ Բարբերաբար ընդ տեղի են ունենում այցեր, նոր համաձայնագրի ստորագրում, էներգետիկ ոլորտում համագործակցությունն էապես խորանում։ Մինչդեռ Իրանի էներգետիկայի նախարարը վերջերս մի փոքր իրոնիկ ոճով հայտարարեց, որ այսքան ժամանակ Հայաստանը նույնիսկ չի դիմել գազի սակագների վերանայման համար։ Այսինքն, ինչ որ առումով Ադրբեջանը Իրանի համար նորովի է արժևորվում, որպես կարևոր գործընկեր, հատկապես երաչափ գործակցության մեկնարկով։ Հայ Ղարաբաղյան գործընթացում ներգրավելու փորձերը ինչով են բացատրվում։ Թե Ռուսաստանն է քննարկում հիմա Թուրքիայի հետ Ղարաբաղյան հարցը, եւ ամերիկացի համանախագահը ասաց, որ Միսկի խմբի համանախագահները պատրաստ են այցելել Անկարա եւ քննարկել այդ հարցը թուրքական կողմի հետ, դա ինչով է բացատրվում։ Թուրքիան միշտ էլ փորձել է ներկայանալ որպես խաղաղարար դերակատար, առաջքաշելով տարբեր նախաձեռնություններ, դες կսած Կովկասյան պլատֆորմի, որի նպատակը խաղաղ գոյակցության ինստիտուցիոնալ պայմանների արմատավորումներ մեր տարածաշրջանում, եւ այդ հռետորությունը շարունակվում է նաեւ մեր օրերում։ Առասարակ Էրդողանի եւ Դավութոգլուի օրոք Թուրքիան հռետորության առումով բավական ամպագորգոր հայտարարություններ է անում խաղաղասիրական, բայց ակնհայտ է, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը Թուրքիայի մասնակցությամբ չի կարող իրականացվել։ Այստեղ Ռուսաստանը եւ Թուրքիան հետապնդում են տարբեր նպատակներ, որոնք չեն կարող համընկնել, եւ դա փայլուն գիտակցում է նաեւ Թուրքիան։ Թուրքիան նաեւ փայլուն գիտակցում է, որ Ղարաբաղյան հակամարտությունում որոշակի զարգացումներ կարող են բերել հենց Ադրբեջանում ռուսական ազդեցության մեծացմանը։ Պարզ է, որ եթե Ռուսաստանը գնա այնպիսի քայլերի, որոնք պետք է բերեն որոշակի տարածքային վերափոխումներին, այսպես հակամարտության քարտեզի կերպափոխմանը, ապա դա պետք է լինի Ռուսաստանի ազդեցության նվազեցման համար, ինչը շահավետ է Թուրքիայի համար։ Եվ ես նույնիսկ կարող եմ ասել, որ ներկայդրությամբ Թուրքիան հենց ինքը շահագրգռված է ստատուս քվոյի պահպանման, քանի որ մյուս սցենարները դեռ անհայտ է թե ուր են տանում, արդյոք դրանից Թուրքիան կօգտվի։ Եթե Ռուսաստանը հետևողականորեն հետամուտ լինի որոշակի իրավիճակի, այսպես որոշակի փոփոխմանը, ներկայդրությամբ ակնհայտ է, որ այս պատերազմական պայմաններում Ադրբեջանը զգալի կախվածություն ունի Թուրքիայից, եւ ռազմատեխնիկական, եւ քաղաքական գործակցության առումով։ Հարց է առաջանում, եթե ինչ-որ բեկում լինի, արդյոք Թուրքիան դրանից կօգտվի։ Եվ Թուրքիայի մինիմալ պլանը դա ստատուս քվոյի պահպանումն է, քաշ գիտակցելով, որ ինքը միայնզնա չի կարող հասնել իրեն ցանկալի սցենարի կենսագործմանը։ Իսկ տարածքների հարցը կամ Հայաստանին ինչ-որ զիջումներ պարտադրելու հարցը կարող ենք փակված համարել վերջին հանդիպումներից հետո, կարող ենք ասել, որ այս փուլն արդեն ավարտվել է, հիմա նոր փուլ հավանաբար կսկսվի բանակցություններում։ Ես կարող եմ ասել, որ ապրիլյան իրադարձությունները փակեցին մեկ փուլ, եւ չնայած տարբեր շահարկումներին եւ տեսակետներին, իմ խորին համոզմամբ Հայաստանի դիրքերն ավելի ամրապնդեցին, հստակ ցույց տալով, որ սին են այն բոլոր հայտարարությունները, որ Ադրբեջանը հեշտությամբ կարող է ռազմական ճանապարհով խնդիրը լուծել։ Ցույց տվեցին, որ միայն սպառազինությունները եւ զորքի զինված ուժերի քանակական կողմը բավարար չեն հակամարտությունը ադրբեջանակենտրոն ուղղությամբ կարգավորելու համար։ Այստեղ կա մեկ այլ գործոն, որը մարտական ոգին է, ուստի վերցնենք մեր սպաների հերոսությունները, որ միայնակ իրեն ինքնազոհաբար կարողացել են տասնյակ հակառակորդների հետ մղել։ Այսինքն սա ցույց տվեց, որ ոչ միայն ոչ կոնվենցիոնալ զսման տեսանկյունից է Հայաստանը բավական, այսպես կենսունակ, ընդունենք շատ է շրջանառվում այն հարցը, որ պատերազմի դեպքում լայնամասշտաբ Հայաստանը կարող է հարվածել Բաքու-Թբիլիսի-Ջեհան եւ Բաքու-Թբիլիսի-Երևան խողովակաշարին։ Հիմա այս պատերազմական իրադարձությունները նաեւ ցույց տվեցին, որ ոչ միայն ասիմետրիկ, այլեւ սիմետրիկ զսման գործիքարանին Հայաստանը տիրապետում է, թեկուզ ունենալով Ադրբեջանից ավելի քիչ սպառազինություն։ Եվ սա ինչ որ առումով նեղացրեց Ադրբեջանի հավակնությունների միջակայքը։ Հիմա Ադրբեջանը արդեն խնդիրը փաստացի տեղափոխեց այլ հարցություն, ինքը եթե ավելի շահեկան վիճակում դուրս գար ապրիլյան դեպքերից տարածքային առումով, նույնիսկ մեկ գյուղ նրանք չեն կարողացել վերցնել, հա, ռազմական ճանապարհով։ Միգուցե բանակցություններում ավելի ամուր դիրքեր ունենար եւ կարողանար ավելի իր համար ցանկալի սցենարների հասնել, իսկ այսպես արդեն
ըստ երևույթին Հայաստանը իր արչև դրված մինիմալ խնդիրը լուծեց եւ կարողացավ գոնե անցանկալի սցենարների կենսագործումը որոշակի ժամանակահատվածում հետաձգել եւ ավելի իր դիրքերն ամրապնդել։ Իսկ մոտակա ժամանակներում Ադրբեջանը կգնա նմանատիպ նոր ռազմական հարձակման ձեր կարծիքով։ Իմ կարծիքով այս հարձակումից հետո մի փոքր անհավանական է ստեղծված իրավիճակում նոր հարձակման ձեռնարկումը, քանի որ ներկայումս փաստացի Ռուսաստանը ցանկանում է ցույց տալ, որ ինքը կենսունակ դերակատար է հակամարտության կարգավորման համար եւ իզորու է ԵԱՀԿ Միսկի խմբին այլընտրանքային կարգավորում առաջարկել։ Չի բացառվում այս առումով Հայաստանի վրա ճնշումների մեծացումը որոշակի տարածքային զիջումների համար եւ արեստականորեն դարվածության նվազեցման, ինչի մասին անընդհատ խոսում են ռուս փորձագետները, նաեւ псևդոգիտնական Դուգինը, եւ այս առումով բացառապես նոր գործընթաց պետք է լինի, որը պայմանավորի Ադրբեջանի ավելի ռազմական վարքագիծը։ Ընդունենք, տեսեք, նախորդ դեպքերում դա եղավ նավթի գների միջազգային անկումը, ռուս-թուրքական որոշակի հակամարտությունը։ Հիմա որ գործոններն են վճռորոշ, հիմա այդպիսի գործոններ չեն նշмарվում, որոնք կարող են կտրուկ վերել դրան։ Ավելին ամեն ինչ տանում են նրան, որ Ռուսաստանը փորձում է այլ ձևաչափով ցույց տալ իր կենսունակությունը եւ հասնել այդ հակամարտությունում հնարավորինս իր դիրքերի ամրապնդմանը, կարգավորման գործընթացում։ Այսինքն Ադրբեջանը ձեր կարծիքով չունի ինքնուրույն առանձին ռազմավարություն, այլ նա ռազմավարությունը ավելի շատ տեղարկում է Ռուսաստանի քաղաքականության։ Ոչ միայն Ռուսաստանի, տարածաշրջանային աշխարհակահաղական գործընթացների տրամաբանության մեջ է դա տեղավորվում։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը չի կարող ինքնուրույն առանց տարածաշրջանային ուժային կենտրոնների հետ դա համաձայնեցնելու լայնամասշտաբ պատերազմական գործողություններ ձեռնարկի, փորձելով ռազմական ճանապարհով լուծել կոնֆլիկտը։ Ադրբեջանի այսօր ակնհայտ է, որ Ալիևը հետապնդում է, հա, ամեն գնով որոշակի տարածքներ վերցնելու նպատակը, ինչը գբերի երկրում որոշակի փոփոխությունների եւ հաշվի առնելով ներկայումս Ադրբեջանի ներքին անկայունությունները, Ադրբեջանի նախագահի հերոսացման այդ սևեռուն նպատակը եւ ինչ որ առումով նաեւ այստեղ Ադրբեջանը ունի մանյովրի դաշտ, քանի որ Ռուսաստան արևմուտք քարաբերությունների լարվածությունը թույլ է տալիս Ադրբեջանին այս երկու բևեռներում մանևրել եւ կարողանալ որոշակի մարտավարական նպատակներ իրականացնել։ Ինչը մենք տեսնում ենք մասնավորապես, թե ինչպես է ռուս-ադրբեջանական գործակցությունում պարբերաբար բարձրացվում Ղարաբաղի հարցը, որ ստատուս քվոն ամեն հանդիպման ժամանակ Ալիևը սկսում է այն մտքից, որ ստատուս քվոն անընդունելի է, եկել է իրավիճակը փոխելու ժամանակը, եւ Ալիևի հռետորությունը ավելի է սաստկանում օրիցոր։ Ինչին ի պատասխան պարբերաբար Պուտինը փորձում է եւ նշում է, որ պետք է խնդիր ունի միայն խաղաղ կարգավորում, պետք է գտնել խաղաղ կարգավորման ճանապարհ։ Տվյալ դեպքում լայնամասշտաբ ռազմական գործողության իրականացումը կնշանակի գործընթացում Ռուսաստանի որոշակի տկալություն։ Այսինքն պետք է դեռևս փորձվեն օգտկիրառվեն գործիքարանում առկա կարևոր գործիքները, որոնք կարող են որոշակի բեկման բերել։ Բեկում ես համարում եմ Հայաստանի վրա ճնշումների արդյունքում որոշակի, այսպես, տարածքների վերաբերյալ համաձայնության ձեռքբերումը։ Իսկ Հայաստանը ինչ հնարավորություններ ունի մանևրելու եւ խուսափելու այդ ճնշումներից։ Գիտեք, մի կողմից ասում եմ, թե Հայաստանը ունի հուսանավման դաշտ, հաշվի առնելով եւ Իրանի հետ բարիդրացիական հարաբերությունները եւ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները, եւ սիմվոլիկ էր այն հանգամանքը, որ Պուտինը Երակոմ հանդիպումից եւ Էրդողանին հանդիպելուց հետո հանդիպեց նաեւ Սերժ Սարգսյանին, Հայաստանի նախագահ, որով փորձեց ցույց տալ, որ նա հաշվի է առնում տարածաշրջանում իր ռազմավարական դաշնակցի շահերը եւ ըստ երևույթին չի գնա այնպիսի գործակների, որոնք կարող են Հայաստանի կենսական շահերին վնասել։ Բայց մյուս կողմից ներկա գործընթացները ցույց են տալիս, որ իրականում Հայաստանը հայտնվել է մի միջավայրում, որում ավելի շատ կարող է հույսը դնել բացառապես միայն սեփական զինված ուժերի, սեփական պաշտպանունակության վրա, եւ փորձել այս ահագնացող, այս անթա փոփոխվող միջավայրում հնարավորինս ստանալ անվտանգության եւ տարածքային ամբողջականության պահպանման երաշխիքներ։
Այսինքն իրապես Հայաստանը հայտնվել է բավական բարդ իրավիճակում, որում ամեն հարց չէ, որ ամեն գործընթացի վրա չէ, որ կարող է ազդել։ Բնականաբար Իրան, Ռուսաստան, Ադրբեջան առանցքի ձևավորումը այնքան էլ ցանկալի սցենար չէ Հայաստանի համար։ Հաշվի առնելով, որ մեծ հույսեր էին կապվում Իրան Հայաստան երկաթգծի հետ, որը փաստացի կարող էր դեպի հարավ-արևելյան Ասիա կապող ուղակ հանդիսանալ և Հայաստանի համար և տնտեսական և քաղաքական կշիռամբրապնդման տեսանկյունից դրական զարգացումներ նշանավորել։ Իսկ այստեղ առանցքի տեղափոխումը Հայաստանից Ադրբեջան բնականաբար չի կարող բխել Հայաստանի շահերից։ Հաշվի առնելով, որ տեսանելի ապագայում չեն նշմարվում հակամարտության խաղաղ կարգավորման սցենարներ, չի նշմարվում Ադրբեջանի հակահայկական քաղաքականության փոփոխման որևէ հեռանկար, և Ադրբեջանի հետ ցանկացած մերձեցում Ռուսաստանի և Իրանի փոխածուց է տալիս, որ իր սուր ծայրով ուղվում է Հայաստանի դեմ։ Այսինքն ոչ միայն Ռուսաստանը և Իրանը չեն կարողանում մեղմել Ադրբեջանի ռազմատենչ քաղաքականությունը և ռետորությունը, այլև հակառակը, Ադրբեջանը կարողանում է այդ հարթակներն օգտագործել Հայաստանի դեմ։ Ինչի մասնակի դրսևորումներ հենց ապրիլյան պատերազմը։ Ես այն համոզման եմ, որ դա չէր կարող լինել առանց նախնական համաձայնության Ռուսաստանի Դաշնության հետ։ Եվ տրամաչափի այդ հակամարտության, և այդ պատերազմի, և հնարավոր որոշակի ժամանակային ու զինատեսակների կիրառման առումով։ Այսինքն դա ընդհանուր առմամբ համաձայնեցված էր։ Եվ փաստացի Ադրբեջանին տրվել էր հնարավորություն ռազմական ճանապարհով հասնել որոշակի փոփոխության ստատուս-քվոյի մեջ, ինչը տեղի չունեցավ։ Բայց հիմա էլ արդեն Ադրբեջանը փորձում է անընդհատ այդ հարցը բարձրացնելով, օգտվելով իր կարևորության աճից, տարածքային որոշակի զիջումներ կորզել Հայաստանից ռուսական ճնշման առումով։ Դու կարծում ես, որ հիմա Ադրբեջանին խոստում է տրվել, որ վերադարձվելու են կամ հանձնվելու են որոշ տարածքներ։ Խոստում չեմ կարող նման համարձակ դատողություն անել, բայց այն հանգամանքը, որ դա գտնվում է ներկայիս գործակցության օրակարգում, կասկածից դուրս է։ Դա անընդհատ շոշափվում է, գործընթացների զարգացման տրամաբանությունը դա է հուշում, և անտրամաբանական է ենթադրել, որ Ադրբեջանը այդ ծրագրից կհրաժարվի։ Այսինքն ամեն գնով օգտվելով ստեղծված իրավիճակից, որը բարենպաստ է Ադրբեջանի համար աշխարհակաղակական և աշխարհատնտեսական և դրա տարածաշրջանային պրոյեկցիայից, Ադրբեջանը պետք է փորձի այս պատի առթից օգտվելով որոշակի տարածքային զիջումներ կորզի, այսինքն հասնի որոշակի բեկման։ Պարոն Թերզյանի, ձեր կարծիքով ի՞նչ փաստաթուղթ է քննարկում բանակցությունների ժամանակ կարգավորման որ նախագիծն այսօր դրված բանակցային սեղանին։ Բարբերակները շատ են, մադրիդյան սկզբունքների մասին բոլորս գիտենք։ Բնական է, որ տեսեք, Ալիևը երբ հանդիպում է Պուտինի հետ, նա նշում է, որ կողմերը պայմանավորվեցին, որ հիմնականում այդպես է իր հայտարարություններից հետևում, որ տարածքային ամբողջականության շրջանակներում ուծել հակամարտությունը։ Իսկ Սերսարքսյանը ամեն անգամ Պուտինի հետ հանդիպումից հետո, հատկապես վերջին հանդիպումից հետո նշեց, որ հակամարտությունը կարող է լուծվել միայն ազգերի ինքնորոշման իրավունքի շրջանակներում։ Այսինքն հենց ներկայումս գլխավոր խնդիրը հենց հետևյալն է. ինչպես գտնել այդպիսի ձևաչափ, որը կարող է երկու սկզբունքներից էլ էլեմենտներ ներառել, բայց փորձը ցույց է տալիս, որ այնուամենայնիվ ներկայումս տարածքային ամբողջականության սկզբունքը գերակայություն է ձեռք բերել ազգերի ինքնորոշման սկզբունքի նկատմամբ։ Հենց այդ հանդիպումների ձևաչափում Ադրբեջանը փորձում է այդ միտումն ավելի ամրապնդել, որովհետև կա Վրաստանի օրինակը, կա և Վրաստանի օրինակը, և Ուկրաինայի օրինակը, և առհասարակ այս տարածաշրջանային գործընթացների տրամաբանությունը հնարավորություն են տալիս հասնել դրան, որպեսզի տարածքային մնացածը, գիտեք, մեկնաբանության հարց է։ Նույնիսկ եթե նրանք ասեն, որ ազգային ինքնորոշման իրավունքն է լինելու հակամարտության կարգավորման գերակա սկզբունքը, այստեղ մեկ այլ հարց է, թե ինչպես եք մեկնաբանում ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Արդյոք դա անպայման պետք է ենթադրի մեկ այլ պետական միավորի ստեղծում, որովհետև որոշակի ինտերպրետացիաներ աբսուրդի են հասնում այդ հակամարտության իրավունքի և դրա կիրառման Ղարաբաղյան հակամարտությունը։ Այսինքն, այնտեղ գալիս է
ադրբեջանական բնակչության, այսպես չակերտավոր, հա, արդեն ընդարձակված բնակչության վերադարձ, դրանից հետո ռեֆերենդումի իրականացում եւ նոր ինքնորոշման իրավունքի փաստացի ձևակերպում։ Դա արդեն ինքնորոշման իրավունք չեղավ։ Ինքնորոշման իրավունքը պետք է լինի այն իրավիճակը, որը չի ենթադրում նահանջ ստեղծված իրավիճակից կամ աննշան նահանջ։ Այսինքն Ղարաբաղը որպես առանձին միավոր չի կարող դրվել սակարկության սեղանին, որպես անկախ առանձին միավոր։ Ստացվում է, որ բանակցությունների չափանիշները չեն փոխվել նույնիսկ ապրիլյան պատերազմից հետո, եւ խնդրի կարգավորման տարի հաջորդականությունը չի փոխվել։ Նախ տարածքների վերադարձ, հետո նոր կամ արտահայտություն հանրաքվե, դա չի փոխվել։ Փորձը ցույց է տալիս, որ բոլոր գործընթացները հանգում են հենց դրան։ Դա է ամենախնդրահարույց հարցը, ինչին Հայաստանը փորձում է ամեն կերպ հակադրվել, Ադրբեջանը ամեն կերպ հենց այդ տարբերակը կյանքի կոչել, եւ հենց դա է, որ բերել է նման փակուղային իրավիճակի։ Կողմերը չեն կարողանում համաձայնության հասնել այդ հարցի շուրջ։ Ադրբեջանը մերժում է այլ տարբերակները Հայաստանի համար, տեսականորեն անընդունելի եւ գործնականում կործանար է։ Ինքնորոշման իրավունքի նման օրինակ կենսագործումը, այն էլ տարածքային էական զիջումներով մինչ այդ, եւ դա բերում է այս փակուղային իրավիճակը, բայց ակնհայտ է, որ էական բեկում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում մոտակա ժամանակահատվածում չի սպասվում։ Նույնիսկ այդ եթե ընդունենք, հա, այդ տեսակետը, որ ճնշումը մեծանում է Հայաստանի վրա տարածքներ հանձնելու համար, դա եւս չի կարող էապես սառեցված հակամարտության էությունը փոխել։ Սա ավելի լայն հակամարտությունների մինի դրսևորումն է, եւ ռուս-թուրքական, եւ Ռուսաստան արևմուտք, որը չի կարող այսպես ամբողջությամբ ստեղծված իրավիճակում այս գլոբալ զարգացումների եւ տարածաշրջանային դրանց դրսևորումների կոնտեքստում լուծվել։ Շատ լավ, իսկ ինչպես կընթանան բանակցությունները հետագայում, եւ ու միջնորդությամբ կլինի նախագահների հաջորդ հանդիպումը, որի հնարավորության մասին ասել էր ամերիկացի համանախագահը։ Այստեղ եւ Միացյալ Նահանգները, եւ Ֆրանսիան հիմա փորձում են ակտիվություն ցուցաբերել, ցույց տալ նաեւ իրենց կենսունակությունը այս գործընթացի խաղաղ կարգավորման գործընթացում։ Շատ բան կախված է, թե այս ընթացքում կոնկրետ հիմա, եթե սա համարենք որոշակիորեն լարվածության աճի շրջան, ինչ գործընթաց տեղի կունենա։ Արդյոք Ռուսաստանը կկարողանա այնպիսի, այսպես, ծրագիր իրագործել, որը միանգամից կբերի թեկուս հակամարտության այսպիսի եզրույթ օգտագործեմ ռուսաստանակենտրոն տրանսֆորմացիայի։ Իսկ այլ պարագայում Միսկի խմբի մյուս համանախագահները էական բեկում չեն կարող մտցնել։ Նրանք կարող են զուտ, ինչպես մինչ այժմ է եղել, հանդիպումների շրջանակներում փորձել մի կողմից ցույց տալ, որ ԵԱՀԿ Միսկի խումբը դեռ կենսունակ է, որ իրենք Ֆրանսիան առանձին, Միացյալ Նահանգներն առանձին, որ իրենք հավատարիմ են խաղաղ կարգավորման այս էությանը, տրամաբանությանը, բայց այստեղ ակնհայտ է, որ ներկայումս այս խնդիրը գտնվում է ավելի լայն ռուսաստանակենտրոն գործընթացների տիրույթում։ Եվ շարունակելու է զարգանալ այդ տիրույթը։ Գոնե գլխավոր զարգացումները այդ տիրույթում են դնելու մոտակա ժամանակահատվածում, քանի դեռ Ադրբեջանը Ռուսաստան արևմուտք այս կոնֆրոնտացիայի շրջանում ընտրել է որոշակի եվրասիական, այսպես խուսանավման խաղակարտը։